Բարև ձեզ, հետ է Միկա Թանկյանը, ու ինքը վաղուց վիդեո չի գցում, ես չգիտեմ նրա մասին ինչ նկարեմ։ Բոլորին ժողովուրդ ձեզ հետ է Միկա Թանկյանը եւ այո իհարկե շատ երկար ժամանակ բացակայել եմ YouTube-ից։ Կային որոշ խնդիրներ, դրա մասին մի փոքր հետո կզրուցենք։ Ուրեմն հիմա գիշերը ես գտնվում եմ որտեղ Մատենադարանում, այո հեսա գտնվում ենք Մատենադարանում, մետրո Մաշտոցն է կանգնած մեր վլոգը նայում։ Մի խոսքով ժողովուրդ ջան, հիմա գիշերա, բայց վաղը առավոտ մենք ձեզ հետ միասին գնալու ենք Ենոքավան Yell Extreme Park։ Ու ես իմ ընկերոջ գլխին նենց բան եմ սարքելու ուներ, որ ինքը ընդհանրապես տեղյակ չի ինչ է կատարվելու, եմ որ լուրջ եմ ձեզ ասում, էսի շատ ուժեղ վիդեո, անպայման հենց հիմա դրեք լայքեր, 10,000 լայք ենք հավաքում, բաժանորդագրվում ենք իմ Instagram-ին, որ բաց չթողեք հետագա վիդեոները։ Բայց հիմա անձրևել դաշը գալիս է։ Հիմա ես ձեր հետ միասին տեղափոխվելու եմ մի հատ խանութ, ասեմ ինչի։ Ուրեմն քանի որ մենք հասնելու ենք Yell Extreme Park Ենոքավան, այնտեղ կա մի հատ հիանալի անձնավորություն, որը մեզ հյուրընկալելու է, ու դրա արդիվ ես չեմ կարող ախր դատարկ ձեռներով իր մոտ գնամ։ Ես հենց հիմա գնալու եմ M-Flowers ծաղիկի խանութ։ Գնամ ամենաթույն ծաղիկը, որ վաղը իմ կողմից նվիրեմ իրան որպես շնորհակալություն, էլի, բայց հո դատարկ ձեռով չեն կեթալու։ Ասեմ որ այդ խանութում բնական են բոլոր ծաղիկները, այն որ շատ թույն է։ Սպասեք, հեսա միասին գնում ենք M-Flower խանութ, այն որ մնացած ակցիաները կասեմ, որ դուք կարողանաք այնտեղից պատվիրեք։ Հիմա գիշերը, վաղը արդեն մենք կլինենք Ենոքավանում, իսկ հիմա մի հատ գնանք M-Flowers, դուք ինքներդ տեսեք ինչ հիանալի ծաղիկներ կային այնտեղ եւ ինչ կընտրեմ ես վաղվա նվերի համար։ Գնացինք։ Դե ինչ ժողովուրդ, ինչպես տեսնում եք, մենք արդեն գտնվում ենք M-Flowers խանութում, էլի մի հատ զգացեք։ Ուղղակի մի հատ զգացեք այս ծաղիկները։ Ուզում եմ ձեզ նշեմ, որ այս բոլոր ծաղիկները բնական են։ Ստեղ արհեստական ոչ մի բան չկա։ Դաժա այս թիթեռնիկը բնական է։ Նշեցի ծաղիկները բնական են ու նրանք խնամքի կարիք չունեն։ Ուղղակի աղջիկներ ջան, արևիտակ այս ծաղիկները մի պայեք, էլի։ Հովոտ դրեք, իրանք 3-ից 7 տարի կմնան, եթե հանգարց արևիտակ չպայեք։ Ու նաև ուզում եմ ձեզ ասեմ, որ մենք M-Flowers խանութի հետ համատեղ մտածել ենք մի հատ շատ թույն ակցիա։ Եթե զանգարում եք M-Flowers խանութ, ասում եք, որ ես տեսել եմ Միկայի վիդեոն ու նշում եք պրոմոկոդ MIKA13, այո 13, ապա դուք ստանում եք 20% զեղչ։ Ու նաև նշեմ, որ առաքումը ամբողջ Հայաստանում անվճար է։ Դրա համար են որ ուղղակի պետք է զանգել, նշել MIKA13 պրոմոկոդը, 20% զեղչ ստանալ, առաքումն էլ անվճար։ Ես որոշեցի ընտրեմ հենց այս ծաղիկը, հենց այս ծաղիկն էլ կգնենք, կտանենք եւ կնվիրենք եւ անպայման այս ծաղիկը հիմա մեկ շատ գեղեցիկ ձևով կփաթեթավորենք, որ վաղվա նվերը պատրաստ լինի լիարժեք։ Բոլոր լինքերը M-Flowers-ի կգտնվեն նկարագրությունների բաժնում, շտապեք պատվիրել, իսկ մենք հենց հիմա փաթեթավորում ենք այս գեղեցիկ վարդը։ Դե ինչ ժողովուրդ ջան, հենց հիմա առավոտվա 8-ից կեսա ու ես կիսա քնած եմ, որ հոգնած, մեռած, սատկած գտնվում եմ Կասկադում։ Ուրեմն ասեմ, տղեկը գիտեն, Հակոբն էլ գիտի, ես իրան ասել եմ, որ ես քո աչքերը պետք է վաղը փակեմ ու քեզ հետաքրքիր անակնկալ է սպասելու։ Ինքը հիմա չգիտի ինչ է լինելու, բայց ես եկեք ձեզ մոտավոր բացատրեմ, որ դուք sense մտնեք թեմայի մեջ։ Հակոբի աչքերը Կասկադից փագելու ենք ու իրան այդ այնց փագ աչքերով տանենք դեպի Ենոքավան Yell Extreme Park։ Եթե չգիտեք Yell Extreme Park-ը որն է, որ Հայաստանի ամենաթույն տեղն է, էքստրեմալ, բայց ինքը դեռ տեղյակ չի դրա մասին։ Աչքերը փագելու ենք, հասցնենք ընդ, կայնացնենք զիփլայնի մոտ, աչքերը բացենք ինքը տենա ու թռցնենք այդ զիփլայնից։ Ինքը ահավոր է վախենում բարձրությունից։ Ես մի քիչ ինքս էլ անհանգստանում եմ իր ապահով, բայց հուսանք ամեն ինչ ցենց գլատկի կեթա ու վիդեոն կստացվի են, որ շատ թույն։ Եկեք հենց հիմա ես մոտիկանամ տղեկին, տղեկը արդեն գիտեմ, որ լինելու է նկարահանում,
Էս էլ տղեկը, բայլուս ձեզ։ Ուրեմն Իշխան ջան, Իշխանն է, Հակոբն է, ում աչքերը փագելու ենք, Աշոտն է, Գրնոնը ու Գիբսը։ Գրնո ջան, ինչ ա եղել է, մի երկու խոսքով ասա, ես խի ասենց վիճակ։ Ուй, պատկերացա Գրնո սենց վիճակով գալիս է այսա։ Մալադեց, մալադեց։ Սրա համար 10,000 լայք պետք է հավքենք, չէ։ Մի խոսքով սիրելի ժողովուրդ, այն որ այսպես լարված վիճակ է, Հակոբ ջան, ախպերս ոնց քեզի ասել էի, աշկերը տնկերս կապում ենք, քեզի տանում ենք հետաքրքիր տեղ ու քեզ հետաքրքիր անակնկալ է սպասվելու։ Իշխան ջան, դու ոնց ես բաբշո, ախպերս։ Հա, մի երկու ժամ եմ քնե, բայց այն որ այնքան թույն բան է ալնելու։ Հա, իրանք սաղ գիտեն ինչ ա լինելու, ուրեմն Գուգոն հələ չի եկել, Գուգոն հեսա շուտով կգա, ուրեմն տղեկը սաղ գիտեն ինչ ա լինելու, բացի Հակոբից, բայց Հակոբն էլ կիմանա, մի երկու ժամ ախպերս աշկերդ փակ կեթաս, կբացենք տեղում կիմանաս։ Լավ, Չէ, մի հավատա մի արի, գնա։ Մի խոսքով ժողովուրդ ջան, այն որ բոմբ բան ա լինելու, սենց բան չի եղել, հուսամ կհավաքեք 10,000 լայք, Instagram-ներին սաղից follow կլնեք։ Տենց բաներ։ Ուրեմն всё Հակոբ, հեսա քո աշկերը կապում ենք ախպերս ու շարժվենք, բայց մինչև այդ տղեկի համար ունեմ անակնկալ ժողովուրդ ջան, ձեզ էլ ասեմ, ուրեմն One Beer House-ից ես պատվիրել եմ հատուկ մեր համար պիվաներ եւ կվաս հատուկ շոֆերների համար, ովքեր քշելու են, որ հանգարց ալկոհոլ չօգտագործեն նոր քշեն, էլի ամեն ինչ օրենքով, որ միացին շատ թույն պիվեք ա լինելու ու կվաս Առաքում է սա ուր որ է պետքա որ հասնի, գնանք պիվեքը վերցնենք, ամեն ինչ վերցնենք ու շարժվենք։ Չէ՞։ Պատրաստ ես Հակոբ։ պատրաստ եմ ինձ։ Պիվա խմելու, չէ՞, բայց էլ օրինակ։ Հակոբ բերել ես։ Դա այս պիվեկի համար է։ վերցրել, պիկվասա, սևաններն է։ Սա իթում ենք սևան խմենք, էլի։ Մի խոսքով որ զակուսկիով ամեն ինչ կա, որ ուրախ ճանապարհ է, հա, մեզի սպասում։ Սա իթենք սևան, մի հատ սևան պիվա խմենք ու այն որ բոմբա անցնելու։ Շա ժողովուրդ ջան, պիվեքը մեր մոտ է, Գուգոն էլ հասավ, Գուգը լարի քեզ տենանք ախպեր։ Երկար ժամանակա չենք տեսել։ Արդեն շարժվում ենք, էս էլ Գուգոն հասավ, այո, Գուգլը նա ինչ պիվեք ենք պատվիրել, որ ճամփին։ Զակուսկով է։ Պրոստը խմում ենք սևան ախպերս։ Էսի սևան, այդ մենք խմենք սևան։ Բայց հատուկ շոֆերների համար, ով որ քշելու է ախպերս, կվաս ենք զակաստվե, որ չասեք։ Բայց անարդարը բայց Կվասով յոլա կգնանք։ Ոչնի ախպերս։ Շարժվում են, գնում ենք ախպերներ արդեն։ Անեն Աշոտներն է, մենք էլ IS ավտոյով ենք եթալու։ Դե ձեզ բարի ճանապարհ ախպերս։ Всё, այդում ենք, հեսա հասնենք ավտոյի մոտ։ Հակոբ, արա։ Արա բացեմ էլի մի հատ ախպեր ճշտով։ Չէ, ախպեր ոչ մի բացել, մինչև հասնել է ոչ մի բացել։ Արի, քայլի ուղիղ քայլի։ Արա ոտիս մի կնի, արի։ Ես շատ իմանամ ոտը որ։ Արի, իշք մի հատ դուռը բաց։ Արի դե բայ զզվացի շես կարող։ Արի դե էտա ուղիղ գնա, լրիվ ուղիղ գնա։ Ահան, հիմա նայ, պրոստը նստի, հետ նստի, պրոստը նստի, ավտոն, ահան, ոտերը դիր։ Չգիտի ինչ է սպասում։ Արդեն շարժվեցին ժողովուրդ ջան, կասկադե, հազիվ դուրս եկան կասկադից։ Իշք ջան, ինչ կա, ոնց է դու։ Հա, դե դու ուրիշ ինչ պետք է անես։ Դու ոնց ես վաբշե։ Ժողովուրդ ջան լուրջ չէի պատկերացնում, որ սենց է, այն որ քնաթաթախ էի, լրիվ արթնացա էլի։ Հա, հիմա էլ ես էլի ասա, քնաթես։ Հա, հիմա վաբշե եմ, որ կարամ Իշխո դու կկարողանայիր, որ այսքան աշկեր թվագ ինչ է իր գժվի։ Գժվի եմ, որ չգիտեմ ինքը ոնց է ձգելու։ Stay up there. Tired of feeling like I'm trapped in my damn mind. Tired of feeling like I'm wrapped in a damn mind. Tired of feeling like I'm wrapped in a damn lie. Tired of feeling like my life is a damn game. Nigga really wanna die in the nighttime. Only time I feel pain when I feel. Ուրեմն Հակոբ հել։ Ասան, հա, всё, բացեմ։ Մենք հիմա ուրեմն ասեմ ուր ենք։ Մենք հիմա անես մի հատ թույն տեղ ենք, բայց դու իզուր չես կարող տեղը տենաս, է։ Իզուր։ Սաղ տղեկը կարանտենան բացի քեզնից։ Ու է, չէ։
Ասա, ինչ ասա։ Մի րոպե, հիմա ես պիվեքի ֆիրմաները, եթե դրած լինի գուշակեմ, որի ինչա կվասա պիվայա, այս ինչ ֆիրմեն, հա, 5000 դրամ դու ես տալ, եթե չգուշակեմ, ես եմ տալ, համաձայն։ Եղավ, բայց դու կփոշմանես, որ չես տենում դեմդ ինչ է Հաշտը կիստորին քայ ասնա, բրաս, քայմը տար ասիս։ Tired of feeling like I'm wrapped in a damn lie. Արա գրնոջան, Տար իրան, տար, էսա պիվեքի Ժորժան վեկալել ենք արդեն, էսա այդ մենք Գրնոջան, մենք մի օրի մարդ ենք ապեր, ես քեզ սենց ասում, ձեներից գյուղում ենք, ընդ լապատի ձենա, գալի, ինչ-որ գյուղում ենք ախպեր, Բայց լավ ծրտոտ է, Արա չկա աստիլի ձեն, չէ, հետևից գրնոնա Արա գրնո Այ այստեղ կայնի համար Տղավարի Այստեղ պրոստը կայնի Մի առաջ մի գնա Չանը կապետ ես բա, նատուրին Դու պրոստը չգիտես Վայ դիմանը ապետ կապ Ջուրը, լավն է սաղրդ ջուրը Չարենք սևը Գրնոջան, ախպերս խիչ ես իշնում Ախպեր արի իշնենք, ընդենք խմենք պիվեք, էլի Ախպերը դես սղալով Չես սաղանք, կոքնենք ախպեր Արի էլի գրնոջան ախպեր, վայ, արի ես քեզ կօգնեմ, արի Խնդրում եմ, արա Սիրուն ափին խմենք, ախպեր, ափին արի խմենք Գրնոջան, արի Ուրեմն հələ մի հատ նայեք, էլ են որ գեղեցկությունը, ամեն ինչը տեղին պիվեքը, են որ Սևանի պիվա ու կվաս, ասեմ ձեզ է Սևանի պիվայի համար պարտադիր չի հասնեք Սևան, կարակ ուղղակի զանգեք ու առակ են, որովհետև առաքում գործում է, հա, հեռախոսա համարը նշում եմ հենց հիմա այստեղ, կարակ անպայման զանգեք, պատվիրեք, են որ շատ թույն պիվա է, Հայաստանում շատ քիչ տեղ կա այս պիվայից, մենք հիմա կփորձարկենք մի հատ գրաս կգանք այս պիվայով, Հակոբի հետ Հա, սկսեցի մինչև գրասը, բայց ես էլ ասեմ ժողովուրդ ջան, մի հատ Instagram-ն էլ իրաց տեղ նշում եմ Հակոբը բագաժկերով ռեկլամ անում Հա, մի խոսքով եմ, որ թույնա պատվիրեք, մի կա 10 պրոմո կոդը, որ նշեք, ակցիա կստանաք Որ այս սենց էլի պիվով Սևանի ափին Շատ համով է իրոք Ձեր կենացն եմ խմում, շուտ հասնենք 100,000 10,000 լայք բան շուտ հավաքեք, չէ ախպեր Համով է Ինքն է կվասն է խմում, որտեղ ինքը ռուլի է Ինչ կա ախպերս Կուզես վիդեոյում հայտնվես YouTube-ի Ոնց ես ինձ հետևում ես, հա? Պիվա խմես Չէ, չի կարելի Մերս ախպոր վրա պրանկ ենք անում Սենց հետաքրքիր բան անում շուտով վիդեոյի հետ Շուտով վիդեոյում դուս է գալու Մնա ես է քո տարիքում չունեի ոչ հեռախոս, ոչ բան Բայց դու պետք է մեծանաս, աշխատես ու նպատակ դնես թեկուս հեռախոսի ու հասնես Դավայցի Դե քեզ հաջողություն Պամաշինամ Դու ես քշելու Ուրեմն ժողովուրդ ջան նայեք ինքն է քշելու Հաջողություն ձեզ Մերսի ձեր հետ էլ Հաջողություն Ուրեմն ժողովուրդ ջան ազնիվ խոսք այս մարդես մի ոտով քշելու է, քանի որ ավտոմատ կառուցքա ենք կարա մի ոտով քշի։ Որ ժողովուրդ լուրջ եմ ասում քնել է Հակոբը ու մենք էլ ենք մեռած արդեն 2.5 ժամ ճամփա ենք եթում։ Մեղկա արդեն գալիս է ուսած։ Իշխան դու չես օգնե քշելուց։ Օգնել եմ, ինչա օգնել է։ Էսա համարյա ասում եմ բան չմնաց, ամեն ինչ հատուկ վիդեոյի համար եմ լինքը լայք ենք հավաքում։ Հուսանք այսօր շատ թույն կանցնի Ուրեմն ժողովուրդ նայեք Են որ չեմ հավատում մենք համարյա հասել ենք սպասեք մի հատ կպնեմ չընկնեմ Այո բան չմնաց նենց ենք եթում հասնենք Էսա որ մի հատ տեսարանը դուք զգացեք էլի ինքներդ Tell the feeling like I'm rapping a damn lie. Tell the feeling like my life is a damn game. Nigga really wanna die in the nighttime. Only time I feel pain when I'm feeling love. That's why I said it on my face. Արի հել արդեն դու սովորել ես հել ուզգա Դատս չես կարան Չէ Արի քեզ տեղ եմ տանում Արի
Հանգիստ եղի, հանգիստ, նորմալ է։ Հոտերա ուղակի։ Հանգիստ, այլ մի գնա ստեղից։ Վայլխի վերից որ բան չեմ տենում։ Դե բայց դու չես հետո վիդեոով կտենաս։ Իսկ ավտոյի այդ։ Նորմալ է, չէ՞ իշխ։ Ո՞ս ապա բացում։ Չէ, մի քիչ կարաս առաջանաս, տեղ ունես հələ։ Չէ, չեմ ուզում։ Մի քիչ էլ առաջացի, տեղ կա ասում եմ։ Կնայես ու ասենք կտենասի։ Օրս Դու ինտերես կայնած։ զորի վերան, հա։ Չէ, ինչ ծորի վրա, մենք տենց տես կային բաներ կանենք։ Արի լավ հետ արի։ Արի իջի, ուր իջի։ Չի մենք համարյա հասել ենք։ Մենք հասել ենք, սենց ասեմ, բայց կոնկրետ ընդե չէ, որտեղ պետքա նկարենք։ Ովուր ջան, հասել ենք, արդեն մենք հասել ենք, այն որ Հակոբ այսքան դիմացել է, այն որ ընդհանրապես շատ քիչ ա մնում իր դիմանալուն, այն որ ահա որ քիչ ու այն որ հրաշքը տեղի ա ունենում, Հակոբը չգիտի ուր ենք, ոնց ենք, խի ենք, երբ ենք։ Հակոբ ջան, ի՞նչ տպավորություններ կա։ Քեզ ոնց ա թվում։ Արի մի քիչ մոտիկ։ Քեզ ոնց ա թվում, մենք հիմա որտեղ ենք։ Բանը, տենց քարքարոտ տեղ ենք ախպեր։ Դերեքի ձեներ կային։ Հա։ Թումոյի այգում չենք։ Այսքան ֆրացի խոսում։ Այդ չեմ կարող։ Քաղաքից դուրս ենք հաստատ, բայց որտեղ ենք չի։ Մի խոսքով սիրելի ժողովուրդ, մենք հասել ենք արդեն այստեղ ենք, ինչ ես նկարում։ Հակոբ ջան, հիմա քեզ կխնդրենք գնաս, որովհետև իշխ մի հատ ուղեկցիր, այո։ Բա երբ ենք սկսել։ Հեսա դուտով կսկսենք գնալ։ Ձեր անունը ոնց էր։ Սոնա ջան, շատ հաճելի է, Միկա, կներկայացնեք ինչ որ չափով Yell Extreme Park-ը, ինչ առավելություններ, ինչ ծառայություններ ունեք։ Մենք հիմա գտնվում ենք Yell Extreme Park-ի բազայում։ Հիմա մոտենակ քարտեզին կասեմ, թե ինչ ծառայություններ ունենք առհասարակ։ Պարկից օգտվելու համար մեկօրյա տոմս եք ձեռք բերում, որը հնարավորություն է տալիս գործող ծառայություններից անսահմանափակ քանակությամբ օգտվել։ Սա զիփլայնի բազան է, մենք հիմա այս կետում ենք գտնվում։ Յուրաքանչյուր կլոր ժամը 1 խմբերը պատրաստվում են եւ գնում դեպի Testline հրահանգիչների ուղեկցությամբ։ Testline-ում բացատրում են բոլոր կանոնները, որ պիտի իմանաք մինչև թռիչքը եւ սկսում եք առաջին գծից 268 մետր երկարությամբ։ Խմբի բոլոր անդամները անցնում են առաջին գիծը, հետո քայլելով մոտենում անցնում 135 մետրը, այստեղից ամենաերկարը 750 մետրը, հետո 200 մետրը, կրկնում 135-ը եւ 375 մետրով վերադառնում ընդհանուր 6 թռիչք։ Շարունակում Վախենալու չի մի քիչ, որ սենց ասեցիք, ես արդեն մի քիչ վախենում։ Ուրեմն Հակ ջան, մի երկու փաստաթուղթ կա, պետքա ստորագրես։ Բանկային։ Վարկ ենք անունավտվեկանում։ Այստեղ ստորագրում եք դժբախտ դեպքերից ապահովագրության հաստատում։ Եվ նաև հաստատում եք, որ սրտի եւ մեջքի հետ կապված լուրջ խնդիրներ չունեք եւ վերջերս ծանր վիրահատություն չեք տարել։ Բայց քանի որ անձնական տվյալները պիտի լրացվի, դուք երևի լրացնեք ինքը ստորագրի։ Ես կլրացնեմ։ Անուն ազգանուն պիտի լրացնեք։ Անուն ազգանունը տասա։ Նահապետյան Հակոբ։ Որտեղ։ Արդեն դուրջ լարվում եմ, դուրջ եմ ասում, ինչ է սպասվելի չէ։ Վայ։ Պատերազմ։ Ահա, Նահապետյան։ Ծննդյան ամիս ամսաշուրը։ Այդ մենք այդ ոնց այդի։ Ուրեմն Սոնա ջան, դուք հաստատ չգիտեք, բայց մենք ձեր համար պատրաստած մի հատ անակնկալ ունենք, որը Երևանից հատուկ բերել ենք։ Սենց ասեմ, հիմա չեմ տալի, այն որ թռիչքը հաջողվեց, անփորձանք թռանք, հասանք, անպայման չեմ խոստանում ասում, չէ, այն որ մենք թռանք, այն որ այս կետին գանք հասնենք, այն վերևն ավտոյի մեջ անպայման ես բերում եմ տամ, հատուկ պատրաստել ենք, էլի ձեր համար զանգում եմ։ Մի վարք եմ։ Պայմանավորվեցինք, ես դա չեմ մոռանա։ Ես հիշում եմ, ասեմ ավելին բերել եմ։ Արա կներես գրնո։ Մի հատ եկեք հավաքենք շուտ 10000 լայք, որ գրնոյի ոտը շուտ ապակինվի, չէ։ Հենց հավաքենք դզվե։ Հա, Բռնում ես, Հակոբ բռնի։ Սենց։ Այստեղից, այսպես։ Յուտ զերոտ էլ այստեղից։ Դե Հակոբ արա ոնց ասում են Ոնց Հակոբ։ անեմ Միկա ջան։ Դե արա ոնց ասում են, վայ։ Ինչ ես անել լավ էսօր։ Հակոբ արա հələ մինչև հիմի մտքի չես եկե, ինչ կարա լինի։ Պիտի լինի ախպեր։ Ես շատ իմանամ ժինջիլներ եք կապում վրայ։ Դիմացի։ Քեզ ինչ ա թվում, հիմա ինչ ա կատարվում բարձր։ Այս թվում է այդպես լավ բան չի կատարվում։
Сколько лет, сколько зим։ Աշոտ ինչ ա եղել։ Բան չէ, դուշ։ Քեզ ինչ լարված։ Չէ։ Հաստատ այդ վերջի զանգերն ես անում, հա։ Անիտ մի արա։ Հակոբ ջան։ Դու ախպեր ես, ամենակարևորը մի լարվի, ամեն ինչ լավ կլինի։ Ուրեմն նայեք ժողովուրդ ջան, այսպես մի ոտով իջնում ա, որ ռեսպեկտ գրնոին 10000 լայքը ուժի մեջ ա։ Արի դու ինչ ես ասում, երկուսն հազիս են մնացել։ Էդ էլ ակտիվություն սենց իջնել է։ Այո, մի ոտով մանավանդ։ Իշխաննաժողովուրդ, իշխանից հետո Հակոբն ա թռնելու։ Իշխանից հետո Հակոբ, արա իշխան դուխով։ Բաժան դիմացի հանդիպի գորաստով կանդրստով կիսանը նամիկը, այդ դեպքում բրնվում ենք այս պարանից ու դիպում դեպի ներքև։ Տպման արդյունքում դեր արագությունը կանդաղում է։ Հիմա բրնվեց այս պարանից, անտես ոքսալին դեպքերի միջև։ Տնաշին։ Իշխան դուխով։ Արի իջի։ Կամաց աստիճան կա։ Կամաց աստիճանը, արի այստեղ կանգնի։ Կամաց, կանգնի այստեղ։ Հələ սպասի Հակոբ, հեսա բացում ենք։ Երկու վայրկյան սպասի։ Նատուրել չեմ համ։ Խորը սիրտդ խփում, հա։ Հակոբ աչքերդ բացում ենք։ Հա, օքեյ, ախպեր։ 3 2 Բարձրացրա ոտքերդ։ Провожать не стоит, с выводами погоди. Не нуждаюсь жалости, путает порой. То деньги, то любовь, но над этой пропастью только и успеваю тормозить. Стоя в тамбуре в шортах. Провожать не стоит, с выводами погоди. Не нуждаюсь жалости, путает порой. То деньги, то любовь, но над этой пропастью только и успеваю тормозить. Жизнь такая, брат, все хотят как в фильмах, все хотят одну. И самому как-то вместе устоять соблазны, чтоб не сбили с ног. Но знаешь что-то то, как кайфово через время позади. Оглянуться и понять, что ты до сих пор не свернул с пути. Прямо за мечтой провожать не стоит, с выводами тормози. Не нуждаюсь жалости, путает порой. То деньги, то любовь, но над этой пропастью только и успеваю тормозить. Հենց հիմա կիսվի տպավորություններով։ Ապետ, ոբշի շատ անակնկալ եկա, որ բացեցիր աչքերը, մի անգամից իջա, բայց թեթև կռայել եմ կատարվում, բայց Աշիկ, նույնն է իմ մոտ էր, ապեր։ Լոքից եմ, որ շատ ուրախ եմ, որ կազմում տղեկ ինձ ընտանեկան անեն ու իրանց ընց հիանալի օր ապահովում, չգիտեմ, որ ինձ հոմա դուր կգա քեզ օրը։ Գուգան հելի ծխմազ է, գուգ տարմուստոր։ Մի խոսքով շատ ուրախ եմ, որ իմ երնային շատ ուրախ են ու իրանց ամեն ինչ դուր ագարի, իրանց սրտովա։ Սի ամենա երկարն է, 750 մետր։ Դռում է, էլի։ բայց ջոգել եք ով ապակասում են կաստիլով երիտասարդ։ Իմ կա։ Լրվի մի երկու բար խոսանք նոր գնա։ Ես չգիտեմ, ինչ գնամ։ Ես չգիտեմ, թե վախում եմ, բայց դե ինչ վախ առած։
Էսի Հաջորդը կողմը դրել։ էսի ճշտով շատ կայֆ էր էս մեկը։ Արա ասեք տղեկ էսի շատ լավն է։ Էսի Մի խոսքով Ժողովուրդ ջան եկավ անակնկալի պահեմ, որ շատ շնորհակալ ենք Սոնային ու Yell Extreme-ին, են որ շատ թույն էր, ամեն ինչով իրեն Սոնան էլ մեզ օգնեց։ Դրա համար մենք իր համար պատրաստել ենք մի հատ շատ թույն անակնկալ M-Flowers-ը հիշում եք, չէ՞ որ գնացինք, ծաղիկը գնեցինք, այս գեղեցիկ ծաղիկը հենց հիմա կիչացնենք ու կնվիրենք Սոնային։ Չէ՞ տղեկ։ Որ հաստատ արժի, էլի։ Մեր կողմից մի հատ լավ սենց անակնկալ լինի։ Դե գնացինք, արի։ Ջան, եկեք որ մենք դրա մենք ամփորձանք թռանք ու դրա համար պատրաստենք մի հատ հարմար տեղ ենք որ բացենք ու փետենք էլի With a little bit of that, we gon' be up, we gon' be up, we gon' be up, we gon' be up. Mix a little bit of weed with a little bit of cash, with a little bit of this, with a little bit of that, we gon' be up. Ոչ մի բան չի թռնելու, հանգիստ բացեք։ Խնդրեմ, ասեմ որ այս ծաղիկը 3-ից 7 տարի մնում է։ Դեք ասում եք անպայման կդնենք սա մեր ռեսեպշնի հատվածում, բազայում։ Կամ էլ կարեք ձերը տուն տանեք։ Թվում է այստեղ որպես հուշ։ Դե դուք արդեն ոչ ճիշտ։ Բան մենակ արևի տակ չփահեք։ Չի թույլատրվում այդ մեկը ասել եմ, էլի։ Ասել մանավանդ խնդրեմ, ձեզ է շատ շնորհակալ ենք, որ ցենց հիանալի օր մեզ տրամադրեցիք։ Եվ 5-րդ ծառայությունը արտաճանապարհային երթևեկությունը կամ օֆրոդը, մեքենան մեծ մեքենա է 20 տեղանոց։ Ենոքավանի ամենաբարձր սարեր, ծովի մակերևույթից մոտ 3000 մետր բարձրությամբ եւ հետ է բերում, այնտեղ նաեւ մի բան։ Իսկ այդ վտանգավոր չէ՞ բանի պայում։ Ամենաէքստրեմալ եւ սենց ամենահավես ծառայությունն է։ Լավ, բայց ես սենց մի հատ հարց տամ, մի հատ ավտոնա քշում է գնում է։ Բա որ ասենք շուռ եկավ, ինչ անի։ Դե այսինքն շանս շուռ գալու շանս էլ կա։ Ինքնամեքը սարնում է։ Իսկ ինքը կարա օգտվի այս ծառայությունից, չէ՞։ Դու ուղղակի եկել ես։ Բայց կուզեի, չէ՞, դե ես է կուզեի, բայց չի թույլատրվում։ Կանոնը մնում է կանոն, ինչ խոսք։ Էքստրեմալ ավտոբուսը կամազը նստել ենք արդեն նմոր նայք հլա ամրագոտին սենց այսպես կողմի կադրի որ այսպես ռեսկի դամ բայ ու ես պլուս պապանի կողմն եմ հլու ծուխ է իմ ախ օրս ախ իմ օրև Ախպեր ես մար չենք սկսել, ինձ չենք սկսել, ես ինձ չենք սկսել Չեմ ջոգե ոնց շուրջ ենք եկե ոնց ենք սաղ բայց լավ եմ որ հետո որ ապրում ենք Էսի պրի սաղըտ փորձեք ապրեք Վայ օրս տարե մի արա մի արա իմ մորե որո Ալես դու քիշում Ունենք եկե Այ ախպեր բացեք հա Բացեք իշտեմ հա ախպեր Ունենք ախպեր Որս տեն լավ Միանը ախպեր
Ու էսաղ ես մարդներ քշում։ Մի հատ հարց ունեմ։ Այս ինչի չի շուր գալի։ Ինչի հաշվին չի շուր գալի։ Ուզում ես շուտ ամախ չէ։ Չէ, բայց Իմ հաշվին ախն է։ Չէ, ինչ որ ինչ պահելու բան է։ Ոնց մանավանդ որ սս Ժորդ որ ձեզ ասեմ, ասենք ինչ ձևի ինքը խոսքի, որ դուք մոտավոր պատկերացնեք, հա։ Եմ որ այսենց։ Լավ։ Այսենց։ Ես մի չգիտեմ ոնց ենք հետ գալու։ Ուրեմն ուզում եմ ձեզ ասեմ, որ կոնկրետ այս կետում 2000, ինչքան 300 2300 մետր բարձրություն է։ Ես այստեղ իմ համար նստած եմ։ Ու մի հատ պրոստը նայեք, ասենք պրոստը վարորդ եմ, որ չգիտեմ, շեդևր մարդ է։ Չգիտեմ, Google-ը, եմ որ ոնց ենք հետ գալու, ես այդ հետ գալուց լուրջ եմ ասում, եկա վախենում եմ։ Չգիտեմ, բայց անպայման պետք է փորձել ես, անպայման։ Որ շարժվում ենք, ժողովուրդ, նայեք էլի հորը սարև եմ, որ նախ շուր ենք, այ հորը սարև։ Լավ է, շատ լավ է։ Հավատում вообще որ հասանք, բայց դե սաղ սալամատ հասանք։ Չները սաղ խաղակելա չեմ կարում բաղթոց։ Դեպան իր համար եմ դե հանգիստ նստած, Մի խոսքով սիրելի ժողովուրդ, ուզում եմ որ ձեզ բոլորի շնորհակալություն հայտնեմ, ով մինչև այստեղ նայեց այս վիդեոն, անպայման հավաքում ենք 10000 լայք, հասնում ենք 80-81000 բաժանորդ, եմ որ լավ տարածում ենք այս վիդեոն, ապեր քո դուր եկավ։ Ապեր սենց օր երևի չգիտեմ երբ եմ կյանքի մեջ էր, ահա որ էքստրիմ օր էր, ու սաղիս համար։ Ես էլ կյանքում սենց էքստրեմալ օր չեմ ունեցել, էքստրեմալ մեկը մյուսից էքստրիմ է, չես կարող էլի համեմատություն անես։ Բան չկա որ սենց համեմատվի էս էքստրիմի հետ։ Համաձայն եմ, ես էլ եմ որ չեմ։ Համապատասխանաբար կասի։ Դե դու այսօրվա դու հերոսն ես, ես քո ձեռքը սխմում եմ։ Բայց վերջում չմոռանաք ալկոգել։ Աշջան դու ոնց ես։ Շատ լավ է։ Շատ լավ է։ Իա։ Ես քիա փայտի։ Օպ։ Եվ մեր թագավորը։ Շատ էքստրիմ։ Քանի 10000 լայք մի հատ ոտի համար հավաքենք դզվի, չէ՞։ Չէ՞։ Հա։ Հա։ Մյուսը ես։ Ինչն ես դու մյուսը։ Հա։ Մի խոսքով սիրելի ժողովուրդ, հուսով եմ ձեր դուրը եկավ, հավաքում ենք 10000 լայք, 81000 բաժանորդ եւ շատ շնորհակալ ենք նաեւ Yell Extreme Park-ին, բոլոր լինքերը կգտնվեն նկարագրությունների բաժնում, շտապեք, Մենակ եկեք։ Yell Extreme Park-ին չէ, մնացած հովանավոր։ Ապեր համի խանգարի որ խոսում եմ։